Եթե ուզում եք, որ հապալասը ճիշտ աճի և ամեն տարի բերք տա, պետք է պահպանել մի քանի կարևոր պայման։ Առաջինը՝ հողը։ Հապալասը աճում է միայն թթվային տորֆի մեջ։ Սա այն հիմքն է, որը ապահովում է բույսի առողջ զարգացումը։ Երկրորդը՝ խոնավությունը։ Հողը պետք է լինի մշտապես խոնավ, բայց ոչ թաց։ Չափից շատ ջուրը կարող է վնասել արմատներին։ Շաբաթական մեկ անգամ խորհուրդ է տրվում ջրել հետևյալ լուծույթով. 10 լիտր ջրին ավելացնելով 1 ճաշի գդթար կիտրոնի աղ, իսկ մնացած անգամները՝ սովորական ջրով։ Երրորդը՝ արևի լույսը։ Հապալասենին դրսի բույս է և պետք է ստանա ուղիղ արև օրական առնվազն 6-8 ժամ։ Եվ վերջում, կարևոր պայման։ Լիարժեք բերք ստանալու համար անհրաժեշտ է առնվազն երկու բույս՝ ճիշտ փոշոտման համար։ Եթե ուզում եք իմանալ արժեքները և ստանալ ամբողջական տեղեկատվությունը, մեկնաբանությունում գրեք «Հապալաս», և մենք ձեզ կուղարկենք բոլոր մանրամասները։